Բժշկական ոլորտը հիմա մենք այսօր, նախորդող շրջանում էլ իհարկե 18 թվից ավելացնելով պետպատվերի շրջանակները, մենք այսօր առողջապահությունը Հայաստանի Հանրապետությունում դարձնում ենք ինդուստրիա։ Առողջապահությունը Հայաստանի Հանրապետությունում դառնում է, այսինքն ավելի եկամտաբեր բիզնես է դառնում եւ ինչպես եւ կանխատեսում էինք, մեծ ներդրումներ են այսօր։ Արդեն բժշկական ռոբոտներ են ներկրվում Հայաստանի Հանրապետություն։ Ինչի շնորհիվ, որովհետեւ համայնքը տեսնում է, որ կառավարությունը մեծ ներդրումներ է անում եւ ընդ որում այդ ներդրումները ոչ թե մեկանգամյա են, դրանք համակարգված ռազմավարական ներդրումներ են եւ ես հիմա ուրախ եմ արձանագրել, որ օրինակ առողջության ապահովագրության հարցում արդեն մենք ունենք որոշակի վստահություն, որ այլևս մենք հին համակարգերի վերադարձ չենք ունենալու, որովհետև արդեն մենք այս մարզային այցելություններից էլ զգում ենք, որ ոչ չենք զգում, տեսնում ենք, որ համակարգը սկսել է ապրել։ Էլի եմ ասում, դա չի նշանակում, որ անթերի է համակարգը։ Աշխարհում անթերի ոչ մի բան չկա։ Մենք չենք էլ ասում, որ այդ համակարգը երբևէ լինելու է անթերի։ Երբևէ լինելու է անթերի։ Առողջության ապահովագրության առաջամարտիկներ կան աշխարհում, որոնք այսօր բազմաթիվ պրոբլեմներ ունեն, որոնք տարիներով չեն կարողանում լուծել։ Բայց ոչ մեկ կասկածի տակ չի դնում, ոչ մեկ չի ասում, եկեք բան անենք, փակենք այդ համակարգը։ Եվ սա էլի այն իմ առաջարկած բանաձևի գործնական արտահայտումն է, որ երբ որ դու մի պրոբլեմ լուծում ես, Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։